Մենք մեր երկիրը ունենք։ Հայաստանին ինչ է բերելու։ Լավ, Ադրբեջանը վարկանիշը ցածր է Հայաստանի համեմատ, բայց Հայաստանը այդ վարկանիշի շնորհիվ ինչ է շահում ընդհանրապես միջազգային հանրության տեսանկյունից։ Տեսեք, անվտանգություն է շահում։ Այն բանը, որ եվրոդիտորդները գալիս են եւ սահմանին անցկացնում են հսկողություն, այն բանը, որ միջազգային զեկույցներ ենք ունենում, այն բանը, որ Հայաստանի Հանրապետությանը օգնություն է տրամադրվում, այն բանը, որ Հայաստանի Հանրապետության հետ համագործակցություն է տեղի ունենում, բայց այդ ամեն ինչը դրա հաշվին է տեղի ունենում։ Կարող է մեր դուդուկից Իրանի եւ մեր սիրուն հայի աչերի համար է այդ ամեն ինչը տեղի ունենում։ Հետո էլ բողոքում եք, ասում եք, մեր վրա հարձակվեցին, աշխարհը ձեն չհանեց։ Բայց սխալ ենք մեզ պահել ինչ որ հարցերում, պատմության ընթացքում, կոնկրետ դեպք չեմ մատնանշում, հիմա ճիշտ ենք մեզ պահում եվրոպական ընտանիքի մարդու իրավունքների արժեքների, խոսքի ազատության արժեքների տրամաբանության մեջ ենք պահում։ Դրանից էլ եք բողոքում։ Ի՞նչն է դրանից բողոքելու պատճառն ու առիթը, ուզում եմ հասկանամ։